Արծվաշենը վերադարձնելու հայտարարությունից ընդամենը 5 օր անց Հայաստանի վարչապետը դժվարանում է ասել. անկլավների փոխանակմանն է կողմ, թե եղած իրավիճակը պահպանելուն։ Նիկոլ Փաշինյանի խոսքով հստակ է միայն այն, որ կառավարությունը առանց ժողովրդի դիրքորոշման չի կարող Արծվաշենը փոխանակել որևէ տարածքի հետ։ Իսկ այսօր նախընտրեց բացատրել, թե ինչու չի ցանկանում հանրայնացնել դիրքորոշումը։ Ես այդ հարցին չեմ անդրադառնա, որովհետև նախ ինչպես ասացի, իմ նախկինում արձանագրած դիրքորոշման համաձայն պետք է մի հատ իրավական հիմքեր նայենք, այսինքն հիմա դուք ինձ ինչ հարց եք տալիս, ձեր դիրքորոշումը որն է, այդ իմ ընկալմամբ իրավական արձանագրումներ չտեսած վիճակում ես դիրքորոշում արտահայտել։ Այդ դեպքում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչած Հայաստանի վարչապետը իրավական ինչ հիմքով է հայտարարել, որ Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքը ներառում է նաև անկլավները։ 86600-ի մեջ մտնում են նաև այդ հաշվարկներով մտնում են նաև անկլավները։ Նիկոլ Փաշինյանի ձևակերպմամբ այդտեղ նրբություն կա։ Հիմա, երբ որ կլինի խոսակցությունը, Ադրբեջանը կբերի իր փաստարկները, մենք կբերենք մեր փաստարկները եւ կտեսնենք, կհամեմատենք։ Երբ որ եւ եթե արձանագրվի, որ կա այսպիսի թեմա 1, այսպիսի թեմա 2, այն ժամանակ արդեն կսկսենք մտածել դիրքորոշումների մասին։ Այդ արձանագրվածը ինքը մենք առաջարկում ենք փոփոխության ենթարկվի, թե չէ, բայց քանի դեռ չի արձանագրվել դե յուրե որևէ բան, դա քննարկելը ինքնին մեթոդական սխալ է։ Անկլավների փոխանակմանը մոտ 4 տարի առաջ կողմ էր վարչապետը։ Եվ մեր տրամաբանությունն է նա, որ այդ անկլավը պետքա փոխանակվի անկլավի հետ եւ այն ինչ որ իրանց հսկողության տակ է, մնա իրանց հսկողության տակ, այն ինչ մեր հսկողության տակ է, մնա մեր հսկողության տակ։ Բայց ոչ այն ժամանակ, ոչ էլ այսօր Հայաստանում ադրբեջանական անկլավների առկայության վերաբերյալ իրավական հիմքեր հայ պաշտոնյաների ձեռքի տակ չկան։ Այսօր վարչապետը նաև հայտնեց, որ սահմանազատման հանձնաժողովները անկլավների հարցը դեռ չեն քննարկել։ Հենց լինի ասած, հայկական կողմը իր փաստերը կդնի սեղանին, ակնկալելով, որ Ադրբեջանն էլ իր հերթին հիմքեր կներկայացնի։ Այն որ 1991 թվականին մեր անկախության նախորդող շրջանում Հայաստանի Հանրապետության տարածքում եղել են կոնկրետ գյուղեր, այդ գաղտնիք չի։ Ես այդ գյուղերի մի մասը Իջևանի շրջանում են եւ ես այդ գյուղերի միջով անցել գնացել եմ։ Ես չեմ կարող ասեմ, որ բնության մեջ այդպիսի բան չի եղել։ Անկլավ-էքսկլավների հարցը 44-օրյա պատերազմից հետո պարբերաբար է ակտիվանում։ Վերջին օրերի քննարկումները ծավալվեցին Արծվաշենը եւ Հայաստանի մյուս օկուպացված տարածքները սահմանազատմամբ վերադարձնելու վարչապետի ֆեյսբուքյան գրառումից հետո։ Նիկոլ Փաշինյանի այդ գրառմանը նախորդել էր Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարությունը, որ իրենց համար անկլավների մեջբերեմ Ղազախի շրջանի 3 գյուղերի եւ Նախիջևանի Քյարքի գյուղի վերադարձը գերակա է եւ պետք է լուծում ստանա սահմանազատման հանձնաժողովների շրջանակում։ Վարչապետն ավելի քան 2 տարի առաջ Մոլդովայի հայ համայնքի հետ հանդիպմանը անդրադարձել էր այս գյուղերից մասնավորապես Տիգրանաշենին։ Մենք ելնում ենք այն կանխավարկածից քաղաքական մակարդակով, որ այդտեղ եղել է Քյարքի։ Ենթադրենք, մենք ասում ենք, որ պետքա գնանք իրավական հիմքերը նայենք քաղաքական առումով, եթե կպարզի, որ այդ քարտեզով Ադրբեջանինն է, մենք ոչ մի խնդիր չունենք եւ դեռ փաստ չի, որ Ադրբեջանը կուզի, որ Արծվաշենը վերադարձնի եւ Քյարքին օրինակ կամ վերցնի, բայց եթե նույնիսկ այդպես է, ես ուզում եմ, որ մենք այդ հարցի արժեքը չկերագնահատենք, որովհետեւ տենց անկլավ չկա, որը մեզ համար լուծի այնպիսի առաջացնի ճանապարհային այնպիսի խնդրեմ, որը անլուծելի է։ Տիգրանաշենը, որ Հայաստանի բնակավայրերից է, ռազմավարական նշանակություն ունի։ Այն դեպի Սյունիք Իրան տանող միջպետական մայրուղու վրա է։